Միքայել Սրբազանի կալանքը երկարեցվեց 10 օրով։ Դատարանում նա պատմեց, թե ինչպես են իրեն գերեվարել ադրբեջանցիները առաջի արցախյան պատերազմի ժամանակ։ Եւ իմանալով, որ նա հոգեւորական է եւ գնում է Գետաշեն թաղման արարողություն իրականացնելու, կատարելու, անմիջապես բաց են թողել, ազատ են արձակել։ Իսկ հայ ժողովրդավարական իրավական համակարգը ձերբակալել, կալանավորել եւ դատում է հայ արքեպիսկոպոսին։ Ես անձամբ ծանոթ չեմ Միքայել Աջապահյանի հետ, արքեպիսկոպոսի։